18-րդ դասարանցի Ալբերտ Հարությունյանը, ով վիճաբանության հետևանքով այժմ սովորում է Էջմիածնի թիվ 5-րդ դպրոցում, պատմում է, որ նախկին թիվ 2-րդ դպրոցում իր և տնորենի որդու միջև տղայական վիճաբանություն է տեղի ունեցել, որին միջամտել է տնորենը։ Տնորենը մտա ու սկսեց միանգամից ինձ խփել է։ Ես էլ պաշտպանվեցի, ինքը դրանից ավելի բորբոքվեց, որ թույլ չտվեցի, որ ինքը ինձ խփի։ Այսինքն դու պատասխանել ես հարվածներին։ Աշակերտը ոնց կարա միանգամից տնորենին խփի, ու հնարավոր չէ, որ մեկը այդքան ռիսկ անի, որ խփի տնորենին, այն էլ իրան նման տնորենին։ Բոլորը վախենում են էլի իրանից։ Վիճաբանությունների շղթան տարբեր թեմաներով շարունակվել է։ Ալբերտը նշում է, որ տնորենն իբրև աշակերտներին սաստելու միջոց միշտ կիրառում է վերջիններից նվաստացնելու տարաբնույթ մեթոդներ։ Բոլորին նվաստացնում էր, հայհոյում էր, խփում էր։ Ես էլ թույլ չէի տալ, որ իմ արժանապատվությունը այդքան վիրավոր էին։ Ու դուրս եկա դպրոցից, ինքը իմ դուրս գալուց հետո իմ հարազատները, որ աշխատում էին դպրոցում, նրանց սկսեց վիրավորել արդեն։ Հետո իմ ընկերներին սկսեց վիրավորել, այդտեղ անասուն ես սաղիկը կկզծնեմ, ով դուրս գա դեմը, ասես արտահայտություն էր իրեն թույլ տալիս։ Ես իմ թքածը չեմ լիզի։ Դուք իմ նման մեջ չեք ունենա, ձեր համար շատ վատ կլինի։ Ինձ խոսք ասես ասում էր, ինքը պատժելու ձև չգիտեր էլի։ Իրա պատժելու ձևը մենակ խփելն էր ու վիրավորել ծնողներին կպնել։ Ալբերտ, ինձ դու ով ես, հենց դու ով դիմելով, դու ով ես, որ ինձ ասես ներողություն խնդրի, ու ինձ հրեց, ես պահարանների վրա կարողացա հենվել, հետևում գտնվող, որից հետո տատիկա Ալբերտի, հարցակվեց անմիջապես Ալբերտի վրա, ասես ծեծել, պայուսակով խփել գլխին, հիմա ինձ թողած ուսուցիչները անցել են պաշտպանելու Ալբերտին տատիկից, փառք Աստծո կարողացա կողմնորոշվել, և անմիջապես զանգեցի անչափահասների բաժնի աշխատակիցներին, խնդրեցի շտապ ինձ մոտ գալ։ Ես դարպասներից այն կողմ էի, Ալբերտը, Սմբատը, մեկ է Վահագը գալիս էին, տենց այդ դեպքն եմ հիշում, որ այդ աղջկան ասեց հեռախոսդ կվերցնեմ, մամայիդ համապատասխան վայրը կմցնեմ։ Ինչպես կարող է կին մանկավարժը խայտառակ հայոյի հանքներ ուղղել, այն էլ աշակերտներին, այն էլ աղջիկ աշակերտին։ Դա զրպարտություն ու միանշանակ բանսարկություն է, որի համար բոլորը պիտի պատասխան տան։ Ես պահանջելու եմ։ Վերջին շրջանում իրենց իրավունքների համար պայքարող աշակերտների պատմությունները բուրըն քննարկումների թեմա են դառնում սոցիալական ցանցերում ու մամուլում։ Կան նաև աշխատանքից հեռացված ուսուցիչներ և խիստ նկատողություն ստացած տնորեններ։ Աշակերտները տարբեր մեթոդներով փորձում են իրենց իրավունքները պաշտպանել, ուսուցիչներն էլ նշում են, որ նմանօրինակ իրադարձություններն ավելի անպաշտպան ու խոցելի են դարձնում մանկավարժներին։ Ոտնարվում է դպրոցում իրավունքները, բայց ինքը շատ կողմնակիցներ ունի աշակերտներ, որոնք իրան թիկնապահ դասիրակում։ Ինքը հետո շատ էին վիրավորում ու ով էլ իրան դեմ ալնում, իմ պատմության նման դեպքը պատահում, ով հակաճառվում է դուրս է գալիս դպրոցից։ Այստեղ աշակերտների իրավունքները հենց պաշտպանված են մեր կողմից, մեր մանկավարժներից, չկա այստեղ մի մանկավարժ, որ չաշխատի աշակերտի համար, չաշխատի աշակերտի օգտին, չկան իրավունքներ, որոնք ոտնահարվում են, այստեղ հաշվի ենք նստում յուրաքանչյուր աշակերտի կարծիքի հետ։ Կողպեկով փակված դպրոցի դուրն ու խստեցված ռեժիմով տեսախցիկներով վերահսկողությունը ըստ տնորենի իր պաշտոնավարման 6 տարիների ընթացքում միշտ էլ նույնն են եղել։ Աշակերտների անվտանգությունն են ապահովվում, նշում է տնորենն ու հավելում, որ շատ ծնողներ նույնիսկ գոհ են դրանից։ Մինչդեռ մամուլում տարածված հոդվածներում նշվում է, որ դպրոցը նման է բանտի, որտեղ կողպեկը բացվում է միայն տնորենի թույլ տվությամբ։ Ալբերտը նշում է նաև, որ դպրոցում համատարած վախի մթնոլորտ է տիրում։ Կնազնակազմին ես անձամբ լսել եմ, ինչ բառերով ասած վիրավորում է այդ ուսուցիչներին, վախ նոմեր։ Այդ ուսուցիչները հիմա ես կարող եմ ասել, որ իրենց բոլորը համերը վախում են։ Աշակերտներն էլ են վախում։ Հնարավոր է, որ խաղան են պլակատները դեպքերին։ Իրենց հարցրեցին, իրենք ասում էին, որ մենք չգիտենք էլ ինչի համար ենք դուրս եկել դպրոցի բակ։ Մարդիկ շփոթում են կարգապահությունը բռնակալության կամ նվաստացնելու հետ։ Երբ մարդիկ շփոթում են հորդորը հայհոյանքի հետ, հա, պահանջը, չգիտեմ, էլի ինչ-որ վատ մեկնաբանությունների հետ,